Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, գայ քո արքայությունը, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամենօրվա հացը տուր մեզ այսօր, եւ թող մեզ մեր պարտքերը, ինչպես մենք ենք թողնում մեր պարտապաններին։ Մի տանիր մեզ փորձության, այլ ազատի չարիցը, քանի որ քոնն է զորությունը, հզորությունը, փառքը, հավիտյանս հավիտենից ամեն։ Սիրելի իմ ժողովուրդ, Սուրբ Հովհաննես մատուռը համարվում է Երուսաղեմ երկրորդ։ Բոլորս աղոթենք, տարածենք, որպեսզի յուրաքանչյուրը իր էջում ունենա, աղոթի, որովհետև վերև Աստված, ներքև հայ ժողովուրդ համախմբված, կարողանանք դուրս գանք այս դժվարություններից։ Սիրում եմ ձեզ։